Այս հոլովակում մենք միասին քննարկելու ենք իոնացման էներգիայի փոփոխման օրինաչափությունները պարբերություններում։ Վերցնենք երկրորդ պարբերությունը։ Այն սկսվում է լիթիումով և ավարտվում նեոնով։ Ներքևում նշված են այս տարերի իոնացման էներգիաները։ Տեսնում ենք, որ այդ արժեքները հիմնականում աճում են։ Լիթիումի իոնացման էներգիան 520 կիլոջոուլ/մոլ է, իսկ բերիլիումինը հասնում է 900-ի, և ամբողջ շարքում ընդհանուր առմամբ իոնացման էներգիան աճում է։ Դա բացատրվում է նրանով, որ այս տարերի միջուկի էֆեկտիվ լիցքը, որը նշանակում ենք Z-էֆեկտիվ, աճում է։ Միջուկի էֆեկտիվ լիցքը գտնում ենք Z-S բանաձևով, որում Z-ը տարի ատոմի միջուկում եղած պրոտոնների թիվն է, իսկ S-ը արտաքին էլեկտրոններն էկրանացնող ներքին էլեկտրոնների թիվն է։ Իրականում S-ի իմաստը մի փոքր այլ է, բայց այստեղ կընդունենք այնպես, ինչպես նշեցի։ Արի ավելի մանրամասն քննարկենք լիթիումի և բերիլիումի օրինակով։ Լիթիումի կարգաթիվը 3 է, այսինքն այն իր ատոմի միջուկում ունի 3 պրոտոն և հետևաբար պլյուս 3 լիցք։ Լիթիումի էլեկտրոնային բանաձևն է 1s2, 2s1, այսինքն 2 էլեկտրոն այն ունի 1s օրբիտալում, իսկ 3-ը 2s օրբիտալում է։ Բերիլիումի պրոտոններն ու էլեկտրոնները 1-ով ավելի են, այսինքն միջուկի լիցքը պլյուս 4 է, իսկ էլեկտրոնային բանաձևն է 1s2, 2s2։ Այսպիսով 1s օրբիտալում նորից ունենք 2 էլեկտրոն, իսկ 2s-ում արդեն 2-ն են։ Հիմա հաշվենք լիթիումի միջուկի էֆեկտիվ լիցքը։ Այն հաշվելու համար լիթիումի միջուկի լիցքից, այսինքն պլյուս 3-ից, պետք է հանել նրա ներքին էլեկտրոնների թիվը։ Լիթիումի ներքին էլեկտրոնները այս 2-ն են։ Մենք գիտենք, որ նույնանուն լիցքերը վանում են։ Այդ պատճառով այս էլեկտրոնը որոշ չափով վանում է այս արտաքին էլեկտրոնին, և այս էլեկտրոնն էլ իր հերթին ևս վանում է արտաքին էլեկտրոնին։ Այդ վանողության ուժերը կարծես պաշտպանում են արտաքին էլեկտրոնները միջուկի պլյուս 3 լիցքից։ Այդ ազդեցությունն անվանում ենք էկրանացման էֆեկտ։ Այսպիսով մենք ունենք 2 ներքին էլեկտրոն, որոնք էկրանացնում են արտաքին շերտի էլեկտրոնը։ Միջուկի էֆեկտիվ լիցքը ստանալու համար պետք է պլյուս 3-ից հանենք 2, ստանալու ենք պլյուս 1։ Սա նշանակում է, որ լիթիումի արտաքին էլեկտրոնի վրա միջուկն ազդում է ոչ թե պլյուս 3, այլ պլյուս 1 լիցքով, և այդ դրական լիցքը ձգում է այդ էլեկտրոնը դեպի միջուկը։ Իրականում S-ը ամբողջ թիվ չէ, և լիթիումի միջուկի էֆեկտիվ լիցքը մոտավորապես 1.3 է։ Մենք հաշվեցինք այն ավելի արագ, բայց կոպիտ եղանակով, դրա համար էլ ստացանք մոտ, բայց ոչ ճշգրիտ արժեք։ Հիմա նույն ձևով արի հաշվենք բերիլիումի միջուկի էֆեկտիվ լիցքը։ Բերիլիումի միջուկի լիցքը պլյուս 4 է։ Այս արժեքից պիտի հանենք բերիլիումի ներքին էլեկտրոնների թիվը։ Այս դեպքում ևս ունենք 2 էլեկտրոն, որոնք վանում են այս արտաքին էլեկտրոնը, և ստեղծում են էկրանացնող էֆեկտ, պաշտպանելով նրան միջուկի դրական լիցքից։ Այսպիսով պլյուս 4-ից պետք է հանենք 2, և ստանալու ենք պլյուս 2։ Բերիլիումի համար իրական միջուկի էֆեկտիվ լիցքը 1.9 է։ Դա բացատրվում է նրանով, որ բերիլիումն արտաքին շերտում ունի ևս 1 էլեկտրոն, որն ազդում է այս էլեկտրոնի վրա, վանում է նրան և փոքրացնում միջուկի էֆեկտիվ լիցքը։ Բայց նորից արագ հաշվարկի համար կարող ենք օգտագործել S-ի 2 արժեքը։ Բերիլիումի միջուկի էֆեկտիվ լիցքը ավելի մեծ է, այսինքն նրա արտաքին էլեկտրոնը ավելի ուժեղ է ձգվում միջուկի կողմից։ Այս էլեկտրոնի վրա ազդում է միջուկի պլյուս 1 լիցք, իսկ այս էլեկտրոնի վրա ազդող լիցքը պլյուս 2 է։ Դրա հետևանքով բերիլիումի 2s օրբիտալը ավելի փոքր ծավալ ունի, քան լիթիումին է, այսինքն փոքր է նաև բերիլիումի ատոմը, հետևաբար բերիլիումի արտաքին էլեկտրոնը ավելի մոտ է միջուկին։ Այդ պատճառով էլ այս էլեկտրոնը բերիլիումի միջուկից հեռացնելու համար ավելի մեծ էներգիա է պահանջվում, այսինքն բերիլիումն ունի ավելի մեծ իոնացման էներգիա, 900 կիլոջոուլ/մոլ, ի տարբերություն լիթիումի, որի իոնացման էներգիան 520 կիլոջոուլ/մոլ է։ Մենք քննարկում էինք լիթիումի և բերիլիումի իոնացման էներգիաները և պարզեցինք, որ բերիլիումի իոնացման էներգիան ավելի մեծ է, քանի որ նրա միջուկի էֆեկտիվ լիցքը ավելի մեծ է։ Բայց բերիլիումից բոր անցնելիս, չնայած միջուկի էֆեկտիվ լիցքը նորից աճում է, իոնացման էներգիան մի փոքր նվազում է։ Արի գրենք բորի էլեկտրոնային բանաձևը և տեսնենք, թե ինչպես կարող ենք բացատրել այս երևույթը։
որն ունի 5 էլեկտրոն, այսինքն նրա էլեկտրոնային բանաձևն է 1s2, 2s2, 2p1, որի վերջին էլեկտրոնը գտնվում է 2p օրբիտալում։ Այս օրբիտալի էներգիան ավելի բարձր է եւ այն ավելի մեծ միջին հեռավորության վրա է միջուկից։ Արի փորձենք գծել դա։ Ենթադրենք, սա S օրբիտալն է, որում կա 2 էլեկտրոն։ Իսկ սա P օրբիտալն է, որը միջինում ավելի հեռու է միջուկից։ Այս դեպքում S օրբիտալի էլեկտրոնները եւս բանում են P օրբիտալի էլեկտրոնին եւ ստեղծվում է հավելյալ էկրանացնող էֆեկտ։ Ու չնայած նրան, որ բորի միջուկի լիցքը +5 է, այս հավելյալ էկրանացնող էֆեկտը թույլ է տալիս ավելի հեշտ փոկել 2p օրբիտալի էլեկտրոնը։ Դա է պատճառը, որ բորի իոնացման էներգիան ավելի փոքր է, քան բերիլիումինը։ Սրանից հետո իոնացման էներգիան շարունակում է աճել բորից ածխածին եւ ածխածնից ազոտ անցնելիս։ Սա եւս բացատրում ենք միջուկի էֆեկտիվ լիցքի մեծացմամբ։ Բայց ազոտից թթվածին իոնացման էներգիան նորից նվազում է մոտավորապես 1400-ից դառնալով գրեթե 1300 կիլոջոուլ-մոլ։ Արի գրենք այս տարերի ատոմների էլեկտրոնային բանաձևերն ու փորձենք բացատրել այս երևույթը։ Ազոտն ունի 7 էլեկտրոն, նրա էլեկտրոնային բանաձևն է 1s2, 2s2, 2p3։ Թթվածնի էլեկտրոններն 8-ն են, այսինքն մեկով ավելի, քան ազոտինը։ Նրա էլեկտրոնային բանաձևն էլ կլինի 1s2, 2s2, 2p4։ Սա ազոտի 2s օրբիտալն է իր 2 էլեկտրոնով։ Սա էլ 2p օրբիտալներն են, ամեն մեկում 1 էլեկտրոն։ Նույն ձևով ցույց տանք թթվածնի օրբիտալները։ Դրանցից 2-ը 2s-ում են, իսկ 4 էլեկտրոնը գտնվում է 2p-ում։ Այս 4-րդ էլեկտրոնը լրացնում է օրբիտալ, որում արդեն 1 էլեկտրոն կա։ Այս 2 էլեկտրոնների միջև առաջանում են վանողության ուժեր, որոնք կոչվում են սպին-սպինային վանողության ուժեր։ Դրա հետևանքով այս էլեկտրոններից որևէ մեկը փոկելը հեշտանում է։ Սա է պատճառը, որ թթվածնի իոնացման էներգիան ավելի փոքր է, քան ազոտի իոնացման էներգիան։ Դրանից հետո ընդհանուր օրինաչափությունը պահպանվում է։ Իոնացման էներգիան մեծանում է 1314-ից հասնելով 1681-ի ֆտորի համար եւ 2081-ի նեոնի համար։